Պարսից Սոցիալի տարածաշրջանում Իրանի եւ Միացյալ Նահանգների միջեւ ընթացող այսպես այս հակամարտության զուգահեռ Միացյալ Նահանգների կողմից Իրանի հոգևոր առաջնորդ Այատոլա Ալի Խամենեի եւ Իրանի արտգործնախարար Մոհամմադ Ջավադ Զարիֆի նկատմամբ падջամիջոց սահմանվեց։ Ընդհանուր առմամբ այդ падջամիջոցը բառը, որը պարսկերեն նշանակում է թահրիմ իրանցիների կողմից ամենաշատը գործածվող բարերից մեկն է իրանի վերաբերյալ չկա մի քննարկում որը չանրադառնա աջամիջոցներին ասինքն ամբողջ հասարակական քաղաքական հատվածը որը անդրադառնում է իրանի ներքին եւ արտաքին քաղաքականության հիմնախնդիրներին պայմանավորվում է այդ թահրիմներով այդ աջամիջոցներով Պաճամիջոցները ընդհանուր 2 դիտանկյունից կարելի է քննարկել ուսումնասիրել՝ տնտեսական ա պաճամիջոցներ եւ քաղաքական պաճամիջոցներ։ Տնտեսական պաճամիջոցները անշուշտ, այսպես 100%-ով արդյունք են տալիս։ Այսինքն այն նպատակադրությունը, որը որ դրվում է տնտեսական պաճամիջոցներ կիրառելու, դրանք իրենց բացասական ազդեցությունը ունենում են այո նույնիսկ դաշան ազդեցություն, ասես ինքն հասարակ քաղաքացիներին է առնչվում քաղաքացիական ինքնավարի վերաբերյալ սահմանափակումներ, դեղորայք, սնուն եւ այլն։ Ինչ վերաբերում է քաղաքական պատժամիջոցներին, ապա այստեղ գրեթե երկու հարցի համաչ կարելի է հարցը ուսումնասիրել։ Այն բացաստիճան պաշտոնյաները, որոնք որ պատասխանատու են տնտեսական քաղաքականության համար, այսինքն կենտրոնական բանկի ղեկավարը, տարբեր նախարարներ, խոշոր կազմակերպությունների ղեկավարներ, որոնք որ զգալի դերակատարություն ունեն Իրանի արտահանման գործում, այդ պաշտոնյաների նկատմամբ աջամիջոցները եւս այսպես 100%-անոց արդյունք են ապահովում։ Մյուս հարցը արդեն բարձրաստիճան պաշտոնյաներն են, որին անդրադարձան քոքեավոր առաջնորդը եւ արդ գործնախարարը, այստեղ Այդ համատեքստում աջամիջոցները կապված են Իրան-Արևմուտք այսպես քաղաքական օրակարգի հետ։ Կապված դրա հետ թե տվյալ իրավիճակում Իրան-Արևմուտք, մասնավորապես Իրան-Միացյալ Նահանգներ, Իրան-Եվրամիության հարաբերություններում ո՞ր հարցերն են ավելի խնդրահարույց։ Հենց այդ հարցերի համատեքստում էլ աջամիջոցները նախատեսվում։ Հոգեվար առողջության և արտգորսնախարարի նկատմամբ սահմանված աջամիջոցները դրանք աննախադեպ չեն, ինչպես որ վերջին օրերին, վերջին շրջանում միջազգային մամուլը բորը քննարկում է, աջամիջոցները սկսվեցին 2009 թվականից այսպես լայնամասշտաբ բարձրաստիճան պաշտոնյաների նկատի ունեմ նկատмам սահմանված Իրանի նախին նախագահ Մահմուդ Ահմադի Նեժադը երբ որ 2009 թվականին փորձում էր երկրորդ անգամ վերընտրվել եւ երկրորդ այդ ժամկետում նախագահական մրցապայքարի արդյունքների հետ կապված Իրանի հասարակությունը մասնավորապես մայրաքաղաք Թեհրանի ընտրազանգվածի մեծամասնությունը դժգոհ էին արտյունկերից եւ այդ շրջանում ձևավորվեց Իրանում կանաչ շարժումը, որը գլխավորում էր Միր Հոսեին Մուսավին։ Այդ ժամանակ 2009 թվականից սկսած Իրանի բարձրաստիճան պաշտոնյաների նկատմամբ պատժամիջոցներ սկսեց սահմանել Եվրամիությունը։ Իհարկե միացյալ նահանգներն էլ ակտիվ էր, բայց հիմնական Գործողությունները եվրամիության կողմից էին իրականացվում, աջամիջոցները տարբեր հիմնավորումներ ունեն։ 2009 թվականին հիմնավորումը Իրանո մարթու իրավունքների խախտումների հետ կապված այդ հարցերն էին եւ այն բարձրաստիճան պաշտոնյաները, որոնք որ աջամիջոցի ենթարկվեցին, հիմնականում մեղադրվում էին մարթու իրավունքները խախտելու մեջ դատախազներ, զինվորականներ եւ այլն։ Եթե անդրադառնում ենք արդեն Միացյալ Նահանգների այս վերջին աջամիջոցային քաղաքականությանը, դրան կապված են Սիրիայում Իրանի գործողությունների հետ, կապված են ընդհանուր Միացյալ Նահանգների մերզավոր արևելյան քաղաքականության, մասնավորապես Իրանի նկատմամբ գործողություններով, այսինքն Վաշինգտոնը-Թեհրանի մեգադրումը Սիրիայում, Իրաքում առանցություններ, խրովություններ առաջացնելուի մեջ, այսպես ասենք, ահաբեկչությանը ֆինանսավորելու մեջը, մեղադրում Թեհրանեին եւ այլ գործողություններ, այսինքն այստեղ եւս այդ քաղաքական օրակարգը ակնհայտ է եւ Եվրամիդիան պարագայում եւ Միացյալ Նահանգների պարագայում։ Այժմ անդրադառնանք դրան, թե ինչքանով են այդ աջամիջոցները արդյունք տալիս եւ ինչ հնարավոր զարգացումներ են սպասվում այդ աջամիջոցներով պայմանավորված։ Ինչպես նշեցինք տնտեսականի պարագայում դրանք ավելի հստակ եր այսինքն ըստ առեցնելու հիմնական այդ Պնդումն է իրականացվում։ Բայց մյուս դեպքում էլ իհարկե դրանք առաջնային այն հիմնավորումներ, որը հ հրաπαրակվում է, բայց դա իր հերթին բերում է այլ նպատակներ։ Հոգեվոր առաշնորթը Իրանում եւ Արտակին քաղաքականության հիմնական մշակողն է եւ նաեւ միևնույն ժամանակ հոգեվոր առաշնորթը անդիսանում է զինված ուժերի գլխավոր հրամանատարը։ Օրեր առաջ Միացյալ Նահանգների կողմից հոկեվոր առերանորթի նկատմամբ այդ սահմանված պատժամիջոցների ընդհացքում նաև պատժամիջոց սահմանվեց 8 բարձրաստիճան զինվորականի Իրանի իսլամական հեղապողության պահապանների կորպուսից։ Այստեղ մի քանի նպատակներ է հետապնդում։ Առաջինը նախ հոկեբանական ճնշումն է եւ մեծ հաշվով այդ բարձրաստիճան Պաշտոնյաների նկատմամբ սահմանվող աջամիջոցները առաջին հերթին հոկեբանական նշանակություն ունեն, թե Իրանի հասարակության, թե Իրանի ղործընկեր երկրների ղեկավարների վրա է փորձում այդ ազդեցություն ունենալ։ Հնարավորինս սահմանափակել իրանցի պաշտոնյաների շփումները իրենց ղործընկեր երկրների դեպքում։ Հոկեվոր առճնորդի դեպքում առաջինը սա է, երկրորդը զինվորականների մասով այստեղ եւս նրա հետ առնչություն ունեցող զինվորականները, որոնք որ ակտիվ գործունեություն են ծավալում Սիրիայում, Իրաքում, Եմենում, այսինքն հիմնական նպատակն է նաեւ Միացյալ Նահանգների փորձել իր այդ ներձավոր արևելյան քաղաքականության տիրույթում սահմանապակել Իրանի ռազմական գործողությունները մերձավոր արևելքում եւ հիշենք որ մի քանի ամիս առաջ էր որ իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը Միացյալ Նահանգների կողմից ընդգրկվեց ահաբեկչական կառույցների ցանկում սա այդ գործողությունների շարունակությունն է մյուսը ազդելու Իրանի ներքաղաքական զարգացումների վրա որովհետև Իրանում կարևորագույն պաշտոնները նշանակվում են հոկեվոր առաքնորդի կողմից, մասնավորապես ኡժային կառույցները եւ իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը Այսինքն այս գործողություններով Միացյալ Նահանգները նաև նպատակ ունի դրդել Իրանի այդ անվտանգության համար պատասխանատու կառույցներին այնպեսի կտրուկ գործողությունների, որոնք որ կարող են հանգեցնել միջուկային համաձայնությունից Իրանի դուրս գալուն։ Իրանի շահերից սեփխուն, որ առայժմ պահպանվի այդ միջուկային համաձայնությունը։ Օրեր առաջ, երբ որ արտգործնախարար Զարիֆը աիցելեց Նյու Յորքը նրանց զգուշացրել էին, որ մի քանի օր անց նրա նկատմամբ պատժամիջոց կսահմանվի։ Այսինքն, ինչպես Արդգորս նախարարի Նյու Յորք մեկնելը, արդեն Միացյալ Նահանգները փորձում էր սահմանափակել եւ խոչընդոտել նրա աիցը, որը ի վերջո տեղի ունեցավ, եւ Իրանի արդգորս նախարարը լավագույնս կարողանում է Միացյալ Նահանգներում օկտագորցել իրեն ընձեռված հնարավորությունը Միացյալ Նահանգների հասարակական քաղաքական շրջանակների հետ հանդիպումներում անցնել Իրանի արդյունավետ քաղաքականությունը եւ նաեւ ցույց տալ, որ Միացյալ Նահանգները միայնակ է մնացել իր այդ աջամիջոցների քաղաքականությունում։ եւ արդեն ամփոփելով այս աջամիջոցների գործողությունները պետք է նշել, որ այսօր իրավիճակը այլ է։ Եթե մեկ տասնամյակ առաջ Միացյալ Նահանգներն ու Եվրամիությունը համատեղ գործողություններ էին իրականացնում, ապա այսօր հոկեվոր առաջնորդի մասնավորապես արդգորս նախարարի նկատմամբ սահմանված աջամիջոցների նկատմամբ իր մտահոգությունը եւ դժգոհությունը հայտնեց իվրամիությունը, մասնավորապես Գերմանիան, Ֆրանսիան, Մեծ Բրիտանիան, ցա Իրանի համար շատ կարեւոր գործոն է։ Մյուս հանգամանքը, որը շատ հետաքրքիր է եւ Իրանի արդգորս նախարարությունը Իրանական դիվանագիտությունը անպայման կփորձի դրանից Օক্টোբերին դա կապված է Նյու Յորքում Մաքի կենտրոնակայանի տեղակայված տեղակ, տեղակայված լինելու հետ։ Տարիներ շարունակ Իրանը այդ պնդումներն է ներկայացնում, որ եթե սահմանափակվում է Իրանի գործողությունները Մաքի շրջանակերում, ապա իր գործընկերների միջոցով პარբերաբար Իրանը փորձում է բարձրացնել կենտրոնակայանը նյու յորքից ժնև տեղափոխելու հարցը եւ այդ համատեքստում քորցի հնարավորինս դիվանագիտական օգնություն ցանկալ է իր այդ իրավիճակից